Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանն արտահերտ նիստը բացեց ու հայտարարեց փակված։ Նախաձեռնողը այսօր առավոտյան հետ է կանչել արտահերտ նիստի օրակարգում ընդգրկված նախագծերը։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ նիստի օրակարգում այլևս հարց չի մնացել, նիստը համարվում է փակված։ Իսկ օրակարգում սահմանադրական դատարանի նախագահի ու անդամների պաշտոնակությանը վերաբերող նախագիծներ։ Ազգային ժողովի նախագահը հայտարարեց, որ առավոտյան նախաձեռնողը նոր համանման ոչ բովանդակային փոփոխություններով նախագիծ է դրել շրջանառության մեջ և ֆրակցիան կրկին միջնորդել է հրավիրել ազգային ժողովի խորհրդի արտահերտ նիստ։ Նիստն այսքանով հայտարարվեց փակված, դահլիճում ծիծաղլեսվեց ու աղմուկ բարձրացավ։ Հետո Վլադիմիր Վարդանյանը բացատրեց, խնդիրը տեխնիկական է։ Տեխնիկական խնդիրները կարող են վերաբերել, օրինակ, չգիտեմ, ժամկետին, ստորագետին, բութին, Հայաստանի Հանրապետության արտահայտության օգտագործմանը թե ոչ, նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքում նախատեսված օրինակ պահանջներին։ Վարդանյանի խոսքով հակասահմանադրական տարայժ նախագծում չկան, Էդմոն Մարուկյանը կարծում է ներկայացված փաթեթը ինչքան էլ շտկեն, չի կարող շտկվել։ Դրա էությունն է հակասահմանադրական։ Մարուկյանը խորհրդարանից դիմեց Հրայր Թովմասյանին։ Հրայր, գնա, հրայր, հերացի, նայ, մեզինչ հրայր։ Գնա, այ ախպեր, չես տեսնում ինչ են անում։ Գնա թող ես եթե ժողովուրդը հանգիստ ապրի։ Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղարը արտահերտ նիստի չեղարկումը որակեց տարօրինակ։ Նվազագույնը տարօրինակ է, որովհետև կարծում եմ, եթե իրականում տեխնիկական խնդիր էր, ապա բավականին ժամանակ ունեին այդ տեխնիկական խնդիրները լուծեին եւ ի վերջո այս զավեշտալի իրավիճակը պարզապես չստեղծվեր։ Անպութություն չկա, սա մարտավարություն է, իրավիճակն այսպես բնորոշեց Ալեն Սիմոնյանը, նա անդրադարձավ հարցին, թե ինչու է նախագծի տակ ստորագրել իմ քայլական միայն 37 պատգամավոր։ Որևիցե անհամաձայնություն, որևիցե ես տեսել եմ նաև համացանցում խոսք է գնում, չգիտեմ, 37-ը ստորագրեց, այն 38-րդը չստորագրեց, ուրեմն եթե պետք կլինի 88-ս է կստորագրենք։ Նիստից հետո օրակարգում ընդգրկվեց 1 քառ սահմանադրության փոփոխությունները։ Համահեղինակների թիվը փոխվեց 37-ը դարձավ 44։ Էդմոն Մարուկյանն ու Միքայել Մելքումյանը ճիշտ ճանապարհով գնալու կոչ արեցին։ 71-րդ հոդված կարող եք նայել։ Ասում է, որ կարող է ազգային ժողովի քննարկման ներկայացնել հարցի քննարկման հատուկ ընթացակարգի մասին ազգային ժողովի որոշման նախագիծ գլխադասային հանձնաժողովը։ Նախագծի վրա գրված է պետաիրավական։ Այսինքն պետաիրավական հանձնաժողովը չի տվել հատուկ ընթացակարգի վերաբերյալ եզրակացություն, եւ մենք չունենք այդ եզրակացությունը։ Մենք հիմա առանց այդ եզրակացության մտնում ենք համադրական փոփոխությունների հատուկ ռեժիմի մեջ։ Գրությունը ստանալուց հետո 3 աշխատանքային օրվա ընթացքում ազգային ժողովի նախագահը նշանակում է գլխադասային հանձնաժողով եւ համավարության փոփոխությունների նախագիծը աշխատակարգով սահմանված կարգով դնում է շրջանառության մեջ։ Եզրակացություն այո չի հասցրել տալ գլխադասային հանձնաժողովը, որովհետեւ նախաձեռնողը արտահերտ նշանակել է մինչև նիստը։ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը 20 րոպե ընդմիջում է վերցնում։ 20 րոպե ընդմիջում։ Ընդմիջումից հետո ամբիոնին մոտեցավ Վահագն Հովակիմյանը, ներկայացնելով նախագիծը պատգամավորը նշեց. Առաջարկվում է սահմանադրության մեջ ամրագրել հետևյալը. միջև սահմանադրության 7-րդ գլխի ուժի մեջ մտնել են նշանակված սահմանադրական դատարանի նախագահի եւ անդամների պաշտոնավարումը դադարում է։ Միևնույն ժամանակ Հովակիմյանը ընդգծեց, իմ քայլն առաջին ընթերցմամբ չի ընդունելու այս նախագիծը։ Ազգային ժողովին տրված լիազորությամբ առաջարկելու է քվեարկության դնել այս նախագիծը համաժողովրդական հանրաքվեի ներկայացնելու մասին որոշումը։ Որ ասում եք համադրական դատարանի անդամների վրա ճնշում է գործադրվել, ես իհարկե հարգելով ձեզ եւ ընդհանրապես ին բոլոր գործընկերների ասացին վերաբերելով հավաստիության կանխաբարկածով, բայց խնդրում եմ, որպեսզի հանրության համար որոշակյություն լինի, մենք կարող ենք ասել կոնկրետ որ դատավորի նկատմամբ կամ որ անդամի նկատմամբ ով և ինչպիսի ճնշում է գործադրել։ Հարուն Պետրոսյան, ես իմ ամենա ելույթի ամենա, այսպես ենք, առանցքային բանը, որ անդադ կրկնում էի, դա այն է, որ այս սահմանադրական դատարանը կազմավորված չէ 2015 թվականի սահմանության 7-րդ գլխին համաձայն։ Այսինքն մենք այսօր չունենք 2015 թվականի խմբագրությամբ սահմանադրության 7-րդ գլխին համապատասխան սահմանադրական դատարան։ Իմ քայլի այս քայլն արդյոք բխում է պետական շահից, հետաքրքրվեց Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Միքայել Մելքումյանը։ Երբ որ փաթեթը դուք ներկայացրել եք ազգային ժողովի նախագահային, այնտեղ պետք կլինի նաև ՍԴ դիմելու մասին ազգային ժողովի, եթե կա, ասեք կա, եթե չկա, մենք իմանանք, ասենք կա թե չկա։ Այս սահմանադրական դատարանը, այս կազմը որ կա, այս ճգնաժամը որ ստեղծել, ինքն է ստեղծել։
Լուսավոր Հայաստանի պատգամավոր Հրանտ Այվազյանը հետաքրքրվեց, թե ինչ նոր նախադեպ է հանրաքվե անցկացնել։ Սա ինչ է նշանակում, որ հենց մի հոդված ուզենք փոխել, ուրեմն պիտի հանրաքվեի դնել։ Ոնց հասկանաք տենց հա։ Հոդ ամեն հոդվածի համար նոր տենց հանրաքվեներ անենք, եթե կոնկրետ մի հոդված ուզում ենք փոխենք։ Ամբողջ քնթի կարմանանում, որ ձեր հարցադրման մեջ դուք ուղղակի մի անգամ ցանտեսեցիք իմ պատասխանը։ Ես ասում եմ, ստեղծված է ճգնաժամ, որը պետք է լուծվի։ Մի հարց է լուսավոր Անի Սամսոնյանից, պատգամավորին հետաքրքրում էին այն անունները, որոնք համաձայն նախագծի ներկայացնում են ՍԴ-ում ճգնաժամ տեսնողների իրավական հանրույթը։ Երբ ասում ենք իրավական հանրույթ, մենք ի նկատի ունենք մարդիկ, մասնագետներ, իրավագետներ, ովքեր ունեն բարձր կարծիք հետևյալ հարցերի շուրջ։ Եվ ես ուզում եմ դուք թվեք օրինակ մարդկանց, ովքեր ունեցել են այդ բարձր կարծիքը եւ հայտնել են իրենց այդ բարձր կարծիքը, որ դուք ձեր հիմնավորման մեջ ներառել եք։ Հարցերը զեկուցողին սպառվեցին, ելույթին հերթագրվեց 45 պատգամավոր, մեծամասնությունը իշխանությունից։ Եթե որևիցե բան տեսնում եք հակասահմանադրական, 132 հոգի մարդ եք քվեարկեք դեմ, կամ կգնա օրենքը սահմանադրական դատարան, այնտեղ կասեմ, որ սահմանադրությանը հակասում է։ Լավ եք անում, որ պայքարում եք։ Մեկի դեմ պայքարեք, 100-ի դեմ պայքարեք, 1000-ի դեմ պայքարեք։ Այ մարդ, բայց օրենքով պայքարեք։ Եվ քիչ առաջ հարց եք տալիս, չեք կարում մեծամասնություն եք, ինչի՞ մեջ ժողովրդին խառնում սրան, որովհետև ժողովրդը պետք է որոշելի։ Նախորդ իշխանությունները ուզում են տանեն փակուղի, ուզում են տանեն քաղաքացական պատերազմի, որի գնահատականը էլի պետք է ժողովուրդը տա, որտեղ ժողովուրդն է մեզ, մենք ժողովրդի ձայնով ենք ստեղ, դուք էլ, բոլորս էլ, ես ոչ մեկի չեմ ուզում վիրավորել, մենք ժողովրդի ձայնով ենք ստեղ։ Իմ քայլականներն ասում են, զարմացած են այն հակընդդեմ հայտարարություններից, թե հանրաքվեն ճիշտ որոշում չէ։ Այն դեպքում, երբ հաճախ են շահարկում ժողովրդի կարծիքի հետ հաշվի նստելու հանգամանքը, ընդդիմությունն էլ պնդում է, դա կարող է տեղի ունենալ միայն սահմանադրական դատարանի գնահատականից հետո։ Այդա Կարապետյան, Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։